Բարիերեք ու հարգելի հայրենակիցներ, բարիերեք ու հայ ազգ։ Նախ երկար ժամանակ եթերում չեմ եղել Արցախում կատարվածի հետ կապված եւ ցանկանում եմ իրականում իմ զորակցությունը հայտնելն էլ երևի թե սա ընդամենը բարերը, ցանկանում եմ ցավակցել այն մարդկանց, ովքեր Արցախում կորուստ ունեցան կոտորածի ժամանակ, ես այլ բառով չեմ կարող անվանել, սա գենոցիդ էր հայ ազգի նկատմամբ, իշխանությունների եւ բոլորի թողտվությամբ։ Եվ այսօր ցանկանում եմ խոսել մի հանգամանքի մասին եւ խնդրում եմ շարքման առարկա չդարձնել, որտեւ երբ խոսում ենք թալանի մասին, բոլորն ասում են, որ ուրեմն պաշտպանում ենք ներկա իշխանությունները, ուրեմն ինձ համար ներկա, նախկին, ապագա, բոլոր են իշխանությունները, որոնք երբևէ հայամետ չեն եղել, ինձ համար հավասարաչափ նողկալի եւ արգահատելի են։ Բայց այսօր ուզում եմ անդրադառնամ մի հանգամանքի, որ Արցախն այս վիճակին բերեց այն թալանը, իրականում այն գումարների յուրացումը, որը եղել է տարիներ շարունակ, եւ Արցախի հանրապետությունը չմիացավ Հայաստանին եւ մնաց չմիացված, մենակ մի բանի համար, որպեսզի Արցախի հանրապետությունը դառնա ոմանց համար իրենց կեղտոտ փողերը լվանալու ցավոք սրտի տեղ, մեր Արցախի սուրբ հողը։ Զինքն Արցախը օգտագործեցին որպես ՍՊ եւ որպես լվացկատուն, եւ որպես ՍՊ-ի էլ փորձում են լուծարել, նույնիսկ ՍՊ-ները լուծարելուց առաջ գոնե ազդարարում հայտարարություն են տալիս պարտքու պահանջների եւ այլ պարտավորությունների վերաբերյալ։ Եվ հիմա ես մենք սկսելու ենք նոր շարք, այսօր առաջի հաղորդումն է լինելու, եւ փորձելու ենք ձեզ ներկայացնել, թե ինչն է հիմք հանդիսացել Արցախի լուծարման։ Այսինքն ես չեմ պատրաստվում անալիտիկ հաղորդում անել, որպիսի նախկինի պատճառները կամ նախորդ տարիների պատճառները, չէ։ Եվ մենք հիմա նախանշելու ենք, թե ինչ ունենք անելու եւ ովքեր պետքա գողունը վերադարձնեն, թալանածը վերադարձնեն, գոնե այն մարդկանց համար, ովքեր բռնի տեղահանվել են Արցախից եւ այսօր հանգրվան չեն գտնում Հայաստանում, որովհետեւ Արցախցին մուրացկան չի, Արցախցին փողոցում մնացած մարդ չի եղել, Արցախցին արժանապատվությամբ ապրող մարդ ա եղել, եւ այսօր այդ նույն Արցախցին մեր պատճառով, Հայաստանի պատճառով, որտեվ դա մեր զավակն ա եղել Արցախը, մենք ենք ժողովրդին խաբել միացումով ու չենք միացրել Արցախը Հայաստանին, չենք սարքել Հայաստանի մի մասը, որպիսի լինի մի պետություն, որը կա կամ չկա որոշ մարդկանց համար եւ կարողանան իրանց կեղտոտ գործարքներն անեն։ Եվ այս ամբողջ գումարային խաղերն ա բերել, որ այսօր Արցախը վերացրել են, եւ Արցախցուն նայում են, դե ինչ էլ տանք լավ ա, պետքա շնորհակալ լինի, չէ։ Այսօր մենք բոլորս պարտական ենք Արցախցուն, որովհետեւ մենք իրանց խաբել ենք 88-ից, ասել ենք միացնում ենք ձեզ մայր հայրենիքին, ու վերջում մեր խոսակցական լեզվով ասած գցել ենք թե Արցախը, թե Արցախցուն։ Այ թե ինչի համար ա դա եղել, այսօր կփորձենք բացահայտել, եւ ավելին ասեմ, հետամուտ ենք լինելու, որպեսզի այս թալանած գումարները հետ գա։ Հիմա շատ մարդիկ, շատ բարեպաշտիկներ կասեն, այո, օրենքը, դատախազությունը, դատարանը ԱԱԾ-ն, ուրեմն ուզում եմ ձեզ ասեմ, որ 18-ից ամենայն դեպս սկսված, երբ որ բոլորի թալանները ի հայտ էին բերում, ես երբ որևէ դեպք չտեսա, որը հասել է ավարտին, բացի նրանից, որ գող ու չգիտեմ ինչերի հետ դատախազությունը հաշտություն ա կնքում, ասում ա քո գողացածի մի մասը բեր, դու կդառնաս արդեն օրինապաշտ քաղաքացի։ Սա ինձ համար անընդունելի եւ անհասկանալի ա, միևնույն ժամանակ սա անընդունելի եւ անհասկանալի ա մեր Արցախից եկած քույրերի, եղբայրների համար, ու որ հիմա մի հատ հեռավոր գյուղում մի հատ քոլիկ են առաջարկում 80,000 դրամով, ասում են արի ստեղ ապրի, եթե մարդ ասում ա ես ստեղ ոնց ապրեմ, ասում են ով այդ Ղարաբաղցիք եկան, հիմա Մուննաթ են գալի, Մուննաթ գալու տեղն ունեն, որտեվ 88-ին խափեցիք այդ մարդկանց, ասեցիք միացնելու ենք մեր երկրին, միավորվելու են մեր հայրենիքը եւ այլն եւ այլն։ Եվ բացի դրանից ես ուզում եմ, որ մեր հանրությունը, որը միշտ ասում ա Ղարաբաղցիք, Ղարաբաղցիք,
հասկանան, թե Ղարաբաղցիքի մեջ որ Ղարաբաղցիք են, Արցախը ընկալել որպես իրանց լափաման։ Մեր համար Արցախը եղել է հայրենիք, իսկ որոշ ստահակների համար ինքը եղել է իրանց լափամանը, աչքից հեռու։ Հիմա այսօրվա մեր հաղորդումը հենց դրան է վերաբերվում, եւ մենք տիրապետում ենք այն փաստաթղթերին, իդեպ մենք մի դրվագով ենք, տեսեք, անդրադառնում։ Մենք սրանց ամբողջ լափը, ամբողջ լափը ուսումնասիրելու համար երևի պետքա ԾՌՈ, ՖԲՌ բոլորն իր առ այդ աշխատեն, որտեղ սրանք այն քանակի են լափել, որ նույնիսկ մենք այդքան թուղթ չունենք, որ վրան տպենք։ Հասկանում եք, Բակոյի միշիկները, Սերժի վաչիկները, այլ միշկա բելոչկաներ, ինաներ, լիանաներ եւ այլն եւ այլն, այսինքն մենք տարիներով պահել ենք ոչ միայն մեր երկրի նախագահներին ու իշխանավորներին, այլ նաև Արցախի իշխանավորներին, այն որ ասում եմ Մալատավո, իրանց պորնիկներին, իրանց ընտանիքի անդամներին, նաև իրանց պորնիկների վարորդներին ու վարորդների վարորդներին։ Դրա համար այսօր եկել հասել ենք այս իրավիճակին։ Ցավոք սրտի այն մարդկանց մասին, ու մասին պետքա խոսամ, երկուսը դրա մասին չեն լսի խոսքը, քանի որ չեն գտնվում Հայաստանում, գտնվում են Ադրբեջանում, իսկ մնացածը խնդրում եմ շատ ուրախալի լսեն, որովհետև մենք գտնվում ենք էքստրեմալ եւ պատերազմական վիճակում, պատերազմը չի ավարտվել եւ պատերազմական վիճակում մենք ժամանակ չունենք 50 տարի, որպեսզի ազգային անվտանգության ծառայությունը քննի, մենք գիտենք, չէ՞, ոնց են գործերը քննվել 18-ից, որպեսզի դատախազությունը կարճի, չկարճի, բողոքարկենք, չբողոքարկենք եւ այլն եւ այլն։ Ես մինչեւ այսօր չեմ տեսել, որ բացի մի հատ հավ գողացողից, մի հատ կրկնուսույցից, մի $500 գողացող մարդուց ինչ որ մեկը գտնվի քրեակատարողական հիմնարկում եւ ոչ միայն գույքը բռնագանձվի, այլև մարդը պատասխան տա այդ գույքի ծակման համար իր ակատարած հանցագործությունների։ Դիցուք Սերժի Վաչոն $22 million գույք է տալիս, դա իր գույքերից մեկն է, մենք դրա մասին կխոսանք, մոտ էջերով ունեն գույքերը, եւ մարդիկ ասում են՝ տես դե ինքը հետ տվեց։ Իսկ թե այդ $22 million այդ Սերժի շոֆերին որտեղից է, ինչ հանցագործություններ է արել, որ այդ փողը դիզել է, մենք դրա մասին չենք խոսում։ Լուր, շատ ժողովրդավար պետություն ենք մենք։ Այսօր մենք անդրադառնալու ենք եւ մոտակա շաբաթները, որտեղ այնքան են լափել, որ դա 5-6 օրվա պատմություն չի, անդրադառնալու ենք Արցախի ներդրումային հիմնադրամին եւ Արցախի ներդրումային հիմնադրամից լափած գումարներին։ Ես ուզում եմ ուղղակի երկու բառով ասեմ, որ Արցախի ներդրումային հիմնադրամը ինքը վերանվանվել է 2007 թվականից, եւ 2007 թվականից հետո սկսվել է այս մեծածավալ թալանը հիմնադրամի։ Եվ այդ ժամանակ մենք չպետք է մոռանանք, որ 2007 թվականին հիշենք, ովքեր են այդ թալանի պապաները։ Այս պարագայում Ռոբերտ Քոչարյանը ընդամենը մինչև 2008 թվականի մարտի 1-ն է եղել։ Այսինքն Արցախի ներդրումային հիմնադրամի մյուս պապան, հայկական պապան, երկու պապա են ունեցել, այստեղ մամա չկա, մամաները իրանց սիրածներն են, եղել է Սերժ Սարգսյանը, արցախյան պապան եղել է Բակո Սահակյանը, իսկ Բակո Սահակյանից հետո մյուս պապան դարձել է Արայիկ Հարությունյանը։ Եվ բնականաբար Սերժ Սարգսյանին արդեն իշխանությունը փոխանցվել է Նիկոլ Փաշինյանին։ Ես էլ ասեմ նրանց համար, որ չասեն դու Նիկոլա պաշտպես, դու Նիկոլ ես պաշտպան, ուրեմն ես պաշտպանում եմ ինձ, իմ ընտանիքը, մեկ էլ իմ հողը, մնացած բոլոր ստահակների վրա, ով որ հայրենիքս վաճառել է, ես կներեք բարերս համար թքած ունեմ։ Եվ բոլորին պատասխանատվությամբ պետքա կանչենք։ Եթե պետությունը իր ֆունկցիան չկատարի, սա հանգեցնելու է ժողովրդական ցասման։ Եվ որևէ մեկը էլ եմ ասում, հիմա չասի, թալանի մասին չխոսանք, որտեղ տենց ասողներից շատերը գալիս են այս գրասենյակ, երբ որ իրանց բոստանից 4 հատ կարտոֆիլ են գողանում, գալիս են, այդ իրանց 4 կարտոշկային տեր են կանում, կամ մի հատ կլադովկային, որ հարևանը մի մետր ավելա, բայց մեր երկրից թալանածին չէ։ Ինչ վերաբերվում է հիմա այսօրվա խոսակցանը, մի փոքր երկար էր ներածությունը, դա Արցախի ներդրումային հիմնադրամն է, ասեցի, որ 2007 թվականին է ստեղծվել,
եւ մինչեւ Արցախի sense թղթով լուծարումը ինքը գործել է։ Մենք ուսումնասիրել ենք ներդրումային հիմնադրամը եւ ընդհանուր առմամբ ասեմ ձեզ, կարող եք նստել, որպեսի չընկնեք, լափել են հիմնադրամի միջոցով ավելի քան 170 միլիարդ ՀՀ դրամ, որը ավելի ակնառու լինելու համար ասեմ, որ դա մոտավորապես 470 միլիոն դոլարի մասին է խոսքը։ Էլ եմ ասում, սա մենակ հիմնադրամն է, թե էլ ինչ կեղտեր են կերել սրանք։ Մենք հլը դրան չենք անդրադառնում։ Դրա համար էլ Արցախի որոշ նախագաներ Իսպանիաներում էլ ունեն միլիոնավոր դոլարանոց վիլաներ։ Խոսքը ինչի մասին է գնում։ Արցախի ներդրումային հիմնադրամի նպատակը եղել է նա, որպեսզի Հայաստանից գումար ստանալու, որը իբրև վարկ է եղել 0.01%-ով, 0.01, հիմա դուք գնացեք բանկ, տեսեք ոնց են կաշիները քերթում հասարակ մարդու ու ինչ տոկոսով են ձեռնարկա տիրոջը գումար տալի, 0.01%-ով, այսինքն սա լգոտնի վարկ է եղել արտոնություններով, որը Հայաստանի Հանրապետությունը տվել է Արցախի Հանրապետությանը եւ այդտեղից գնացել է Արցախի ներդրումային հիմնադրամ, որպիսի զարկ տա Արցախի տնտեսությանը, բայց նայեք ինչ հետաքրքիր բան, մեր զարկ տված տնտեսությունում միշտ նույն կլանն է, նույն շայկա լեյկան է, ոնց որ մարդիկ կան, չէ՞ որ իրանք ռեստորանից ռեստորան են գնում, այսինքն ուր գնում ես, տեսպես իրանց քայֆան է նստած։ Այն նույն ձևի եղել է Արցախի ներդրումային հիմնադրամի եւ Հայաստանի կապը։ Սերժ Սարգսյանը, լինելով Հայաստանի Հանրապետության նախագահ, ես իրան եմ անդրադառնում, էլ եմ ասում, որ եթե Արայիկ Հարությունյանը վերջի 3 տարին ա եղել նախագահ Արցախում նախագահ եւ Նիկոլ Փաշինյանը վերջի 5 տարին, այդ բոլորին անդրադառնալու են։ Հիմնական ժամանակահատվածը դա Սերժ Սարգսյան եւ Բակո Սահակյան տանդեմն է, որ չգիտեմ, էլ ոնց են իրար հետ հարաբերվել։ Եվ հիմա նայեք, թե ինչ է կատարվել։ Այդ ամբողջ գումարները Հայաստանի Հանրապետությունից գնացել է Արցախի Հանրապետություն։ Ինչ է նշանակում այդ գումարները։ Սերժ Սարգսյանը տեղ գյուղից չէր բերել, ոչ էլ քարանձավներից էր գտել այդ գումարները տեղ գյուղում գտնվող։ Եվ այդ գումարները մեր, իմ, ձեր, այն հարկատու ենք, չէ՞, որ աշխատավարձ ենք ստանում ու պահումներ են անում։ Այդ մեր մուծած հարկերը գնացել է Արցախի Հանրապետություն։ Եթե դա ծառայեր իր նպատակին, մենք այսօր բոլորս շատ երջանիկ կլինենք, բայց շատ սիրուն սխեմա են գծել։ Այստեղից փողը հանել տարել է Արցախ, այստեղի իշխանությունները նախկին, ներկա, չգիտեմ, ապագայի մասին չեն խոսում։ Եվ այնտեղ այդ գումարները իրենց իսկ մտերիմներին Արցախի ներդրումային հիմնադրամի միջոցով 0.01%-ով վարկ է տրամադրվել, իբրև վարկ։ Այ հետո այդ գումարները մի գրպանից մյուս գրպանում ո՞նց է հայտնվել։ Մենք հիմա իրար հետ կճշտենք։ Մեր ցուցակում մենք գտել ենք ամենակարևոր առաջին, այսինքն մեծ կազմակերպություններից, ով Արցախի ներդրումային հիմնադրամից գումարները լափել, եւ հիմա երբ որ կներկայացնենք ձեզ ֆիգուրանտներին, դուք կհասկանաք, որ սրանք բոլորը նույն դեպքերն են ու նույն դեմքերը, ինչ որ մենք Հայաստանում ամեն օր վերջիններից մասին կարդում ենք լրահոսում, քրեական գործերահարություն, չնայած վերջերս մոդա է դառել, ում վերաբերալ որ քրեական գործարանը, ասենք քաղ բանտարկյալ է։ Ինքը քաղ բանտարկյալ է, տենց բան գոյություն չունի։ Հիմա նայեք, ինչ ոչ թե քաղ բանտարկյալ գոյություն չունի, ճիշտ հասկացեք, որ հետո բարերիցս որոշ տահասներ չկախվեն, այլ այս պարագայում այն մարդկանց անունը, որ տալու ենք, ստեղ քաղաքական հետապնդման նշույլ իսկ չկա։ Սրանք հասարակ գողացող էլ չեմ ուզում ասեմ, գողցողներ են սրանք։ Սրանք մեր երկիրը թալանած եւ Արցախի Հանրապետության լուծարման շահառուներն են, որովհետեւ ժողովուրդ ջան, այն որ Ստալին ասում էր՝ «Нет человека, нет проблем», «Нет Արցախը, нет спроса», չկա Արցախի պետությունը, այս պետական, պետականորեն տրված գումարները
որևէ մեկը ըստ իրանց չի պահանջելու, բայց իրանք սխալվել են, այն որ ասում է այսօր ռաստ են եկել շատ ված բանի, շատ ված բանի, եւ իրանք են եղել շահառուները, որ վերջում բերեցին իրենց սրտի Շահրամանյանին կարկեցին, որ արագարակ Արցախը լուծարի, իր կարծիքով էլ որևէ մեկին հասու չեր ելնելու այն թղթերը, որոնք իրանք թվում է, որ իրանք այրել եւ ոչնչացրել են։ Ձեզ ված լուր ունեմ, թղթերի մեծ մասի կոպիաները ունեն եւ այդ թղթերը չի ոչնչացվել։ Հիմա անդրադառնանք Հակարի ՍՊ-ին, որպեսզի հասկանանք, թե ոնց են գործել այս մարդիկ։ Ինչ է իրենից ներկայացնում Հակարի ՍՊ-ն։ Սա մի կազմակերպություն է, որտեղ նայեք, ստեղծվել է 2016 թվականին Հակարի ՍՊ-ն, եւ Հակարի ՍՊ-ն Արցախի ներդրումային հիմնադրամից ստացել է ավելի քան 3 միլիարդ 800 հազար դրամ, որ ինքը պետք է որպես 4 միլիարդ 431 միլիոն հետ վերադարձներ, այսինքն մոտավորապես, մոտավոր հաշվարկով 11 միլիոն դոլար մի հատ փոքր Հակարի 2 հետ հիմնելու համար։ Եվ գիտեք երբ է ստացել։ Շատ հետաքրքիր է, չէ՞, որ 20 թվականից հետո այն տարածքում, որտեղ այդ Հակարի փոքրի քեքը եղել է, արդեն այդ տարածքները մերը չեն։ Հիմա հարց առաջանում, 11 միլիոն դոլար տրվել է սրանց։ Ինչի համար։ Եվ սրանց, գիտեք, այն Ռուսաստանում շատ են հանդիպում, այն որ սենց մատնոցներ են պտտացնում, պրիմիտիվ է, պրիմիտիվ։ Սրանք իրանց պրիմիտիվ խելքով մտածել են, որ եթե իրանց անունները չլինի, ոչ մեկ չի իմանա, եւ մտածել են, որ այս թղթերը վերացվել է։ Ավելին մտածել են, որ դա Արցախի հանրապետությունը չկա, իրանք փողը ստացել են Արցախի ներդրումային հիմնադրամից, ելով է իրանցից պահանջելու, ես եմ պահանջելու, որտեվ դա Արցախի գումարը չի եղել, դա եղել է Հայաստանի հանրապետության բանվորի, ուսուցչի, մեր բոլորիս մանկավարժի, կոշկակարի բոլորիս հարկերն է եղել, որ տեղի ղեկավարության թեթև ձեռքով գնացել է Արցախի օբշակ, ուր իր ձևով երկու պախաններն են, Սերժ Սարգսյան ու Բակո Սահակյան, որոշել են, թե ում տան իր Արայք Հարությունյանն էլ այդները, թե ում այդ փողերը տան, որ ոնց այդ փողը հետ գա։ Այսինքն մեր հարկերը դարձել է Էջմիածնի աղավրիների պես, այն որ վաճառում են, հետո նորից հետ է գալիս։ Հիմա նայեք, Հակարի ՍՊ-ն առաջին հայացքից նայում ենք 4 թայատեր ունի Հակարի ՍՊ-ն, բոլորը կանայք են, լեսկոմ մինայք, մեր անհայտ մարդկանց համար։ Մերի Կարապետյան, Արմենու Ռուկասյան, Էլիզաբետ Պետրոսյան, թերևս մենակ էս անունը ծանոթ կլինի ձեզ, եւ Անահիտ Ղալթախչյան։ Այսինքն էս կանայք ՄԱԳԱՏԵ-ի համար իրանք գտածո են, սրանք էներգետիկայի, հեկերի մեծ մասնագետեր են եղել։ Երևի սրանք խաբար էլ չեն, թե ինչ արժի էլեկտրաէներգիան, բացի նայց, որ իրանք իրանց տունը շոտչիկ են նայում, ուրիշ բանից երևի դժվար տեղյակ լինեն։ Բայց ովքեր են սրանք եւ որտեղ է շանգլուխը թաղված։ Սրանք ուղակի դամախազայկաներ չեն, այն ամերիկյան սերիալ կար է դամախազայկի։ Սրանք ուղակի դամախազայկաներ չեն, որսես 4-ով մի օր սուրճ են խմել ու ասել են, «Բա մի հատ Հակարի վրա հետ չսարքեն սրանք, սրանք բոլորը ընդամենը»։ Այսինքն ան իրանց դեմքերն էլ չեն դրել, որտեվ իրական փայատերերը Հակարի ՍՊ-ի մեր մեջքի հետևում են։ Կարծում եմ մեզ համար շատ հանրացանյալ ճանաչ մարդիկ, ու մեր չեք ճանաչում, հիմա սիրով, մեծ սիրով կներկայացնեմ Կոմիտաս Կարապետյան, որը Հայաստանի Հանրապետությունում ճանաչված չի, չեմ կարծում, որ որևէ մեկի համար ինքը ինչ-որ մի դեմք լինի։ Կոմիտաս Կարապետյանը ով է եղել։ Կոմիտաս Կարապետյանը եղել է Բակո Սահակյանի պրոտեժեն, ի սկզբանե, չեմ կարող ասեմ ծնվելու օրվանից, թե մինչև ծնվելն էլ ինչ-որ կապ է եղել, բայց ծնվելուց հետո, որոշ ժամանակ հետո հաստատ։ Բակո Սահակյանի հրամանագրերով ինքը նշանակվել է Արցախի
հանրապետության առընթեր ոստիկանության ոստիկանապետի տեղակալա եղել, հետագայում ինքը եղել է նաև շատ հետաքրքիր բան, շրջակա միջավայրի եւ բնական ռեսուրսների վարչության պետ։ Տեսնում եք, այդ որ դուք ստեղ զարմանում եք, որ պատգամավորն ասում է ամուսնու ստանում եմ հետս աժը, որ դուրսը չմնա, բայց սա էլ իրականգան, քանի որ ինքը եղել է շրջակա միջավայր եւ բնական ռեսուրսներ, բնական ռեսուրս ու հեծ իրար հետ լավ կենակցվել են, ասել է ոնց, բայց Սիմեյնի պատրա դա, տանեմ կնիկս թող հեծ բացի։ Պաշտոնատար անց Կոմիտաս Կարապետյանը, ով որ միշտ գտնվել է Բակո Սահակյանի բարձր հովանու ներքո, սա մի ֆիգուրանտ է նա։ Եվ դրանից հետո էլ ինքը եղել է արտակարգ իրավիճակների, արդեն 16 թվականից հետո Հակարին հիմնել են, տեղ է գտել է բնական ռեսուրսների նախարարը լրիվ Լոխլավայլան, գնացել է MCS հիմա էլ աշխատելու, սա Կոմիտաս Կարապետյանն էր։ Մյուս հիմնադիրը, հա, Արմենու Եղուկասյան, մեզ ոչինչ չասող անուն ազգանուն։ Ով է Արմենու Եղուկասյանը? Արմենու Եղուկասյանը Մհեր Պոլոսկովի կինն է, Մհեր Պոլոսկովը մեզ բոլորիս շատ քաչ հայտնի է Կրիմինալնի Խրոնիկայից, Զանգեզուրի Պղնձի Մոլիբդենի գործարանից, Մհեր Պոլոսկով, որը երկար ժամանակ Ռուստամ Բադասյանի թեթև ձեռքով հետախուզման մեջ էր, քանի որ վերջինս մեր պետությանը, մեր պետությանը հասցրել էր 30 միլիոն դոլարի վնաս։ Այդ մենակ հլա հաշվածն ենք ասում, հաշվածը։ Դա Մհեր Պոլոսկովն է, եւ Մհեր Պոլոսկովի վերաբերալ եղել է քրեական գործ, Մհեր Պոլոսկովի եւ այս սրա ուր այս Նարեկ Ամբարյանի, սրան հետո կանդրադառնանք, տեսնում եք ինչ սիրուն, Կրիմինալնա Խրոնիկա, Պրեստուպնե Միր։ Հիմա նայեք ստեղ ինչա կատարվում Մհեր Պոլոսկովին, եւ նույնիսկ ես հիշում եմ, որ 21 թվականին, երբ որ Փաշինյանին հարցնում են ուր է Պոլոսկովը, ասում է Անտարկտիդայում է, ես չգիտեմ ինքը, բայց Անտարկտիդայում չի եղել, իր կինը լրջագույն ՄԱԳԱՏԵ-ի մասնագետ է աշխատում, Պոլոսկովի կինը։ Պղնձի Մոլիբդենի գործարանը թալանեկերը պրծել են, հիմա էլ անցել են մեր հարկատուների փողերին Արցախում, քանի պապան սաղ ա եղել, իրանք բոլորը շոկոլադ են կերը, հանգարց մեկը ստի չծկլթա, հիմա հողերը Նիկոլը հանձնեց այդ թալանը։ Հա, հանձնեց, դուք էլի ծպտուն չանեցիք, բայց այս թալանը որ չլներ, Արցախ սպան սենց արագի մեջ չէին լուծավորելու, թղթերը վառեին, լավ։ Եվ Պոլոսկովը Էմիրատների հետ գործարքների մեջ ա եղել, եւ այլն, եւ այլն, ու ասեմ, ահա, սա ձեզ մյուսը, սա Արմենուհի Ղուկասյանի սիրելի ամուսինը, սա էլ ասել է, բա ընտանեկան բիզնես անենք, ինչ ա եղել որ։ Երրորդ մեր ֆիգուրանտը Էլիզաբետ Պետրոսյանն ա, ես կարծում եմ Էլիզաբետ Պետրոսյանը գոնե բոլորի ծանոթ ա, որտեւ հանրաճանաչ Հայաստան Դաշինքի խմբակցության նախկին պատգամավոր Վահե Հակոբյանի կինը։ Նա, դուք պատկերացնու եք, ես բոլոր անունները, որ տալիս եմ, ձեր դեմքի առաջ ով ա գալիս, Հայաստան Դաշինք, Պղնձի Մոլիբդենի գործարան, իմ մոտ միշտ երկու դեմք ա գալիս, ինձ թվում ա ձեզ էլ։ Վահե Հակոբյան, Պղնձի, Զանգեզուրի Պղնձի Մոլիբդենի գործարանի, չգիտեմ, այնտեղ տնորենների, կարծեմ տնորենների խորհրդի անդամ, Սյունիքի նախկին լիսկա, Վահե Հակոբյան, պլիզ, Էլիզաբետ Պետրոսյան իր կինն ա։ Ես գիտեի, որ Էլիզաբետ Պետրոսյանը լրատվամիջոցներից է հասկանում, ունի լրատվ, բայց ինձ չէի իմանում, որ ինքը էներգետիկայի լուրջ մասնագետ ա եւ հեծ էր ա շահագործում ինքը, հեծ։ Էլ մնացածը չպատմենք, որ նույնիսկ ինչ հոդվածներ ա եղել, կարծում եմ Վահե Հակոբյանը բոլորի համար արդեն
հանրաճանաչա իրանց ընտանիքը, կպատկերացնեք լուրջ ֆինանսական երևի խնդիրներ ունեցել պղնձի մոլիբդենի գործարանի սկանդալները, բավարար չի եղել քրեական գործերը, 11 միլիոն դոլարը պետք է Արցախի ներդրումային հիմնադրամից նախագահի ստորագրությամբ կուտային։ Անահիտ Վալթախ ջան, ընդհանրապես անծանոթ կերպար, ով Անահիտ Վալթախ ջանը, շատ հետաքրքիր է, այն հիշում եք, որ այս տարիներով Արտուր Դավթյանի կլնգում, դատախազության դռներն էի փակում, ի՞նչ եք անում, ոչ մի բան չարեցի։ Գիտեք ինչ է անում, որ Արտուր Դավթյանը, այսինքն կեղտոտ գործարքների մեջ չխառնվի իր պրոտեժեների միջոցով, ով է Նարեկ Ամբարյանը, շատ հետաքրքիր է։ Սա մեր Նարեկ Ամբարյանի ընտանեկան կապերն է, որը մեր համար շատ հետաքրքիր է։ Նայեք, սա եղել է Զանգեզուրի պղնձի մոլիբդենի գործարանի տնօրենի առաջին տեղակալ։ Տեսնում եք, ոնց է Զանգեզուրի մոլիբդենի գործարանը սերտաճել Արցախի ներդրումային հիմնադրամի հետ, չէ՞, տեսնում եք ինչ սեր եմ տեսնում ստեղ, մեծ սեր։ Նարեկ Ամբարյանը Գուրգեն Ամբարյանի որդին է, որը երկար տարիներ եղել է դատախազության մամլոք հարտուղար, Նոյի թվից, Սեր Սարգսյանի, Աղվան Հովսեփյանի ժամանակներից։ Ու որդին բաժնետեր է Ստարդաստ ՓԲ-ում, սրա մասին հետո կխոսանք, ինձ ավելի շատ հետաքրքրում է այս մասը։ Դուք պատկերացնում եք Նարեկ Ամբարյանի եղբայրը, հետո ասում են քավոր ծանոթ բարեկամ, կոռուպցիա չկա, չկա մեր երկրում կոռուպցիա, միշտ էս վարչապետն ասում է չկա, կոռուպցիա չկա, ԿՊ-ն ասում է կոռուպցիա, Վաշե չկա, չի էլ եղել։ Հիմա նայեք, ով է սրա եղբայրը, գլխավոր ստեղից կարդամելի, որովհետև տենց լուրջ պաշտոններին միգուցե ոտնկայս կարդանք, գլխավոր դատախազության, կոռուպցիա և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության պետը։ Ուրեմն այս սա սխեմայում կոռուպցիա չկար, թե սեմինար անցկացրել իր ապերիկի Նարեկի համար, Պոլոսկովի, Մոլոսկովի, որ տենց լավ տիրապետում է, և ով է իրան նշանակել, Արտուրիկ Դավթյանը, դհոլչին, դրա համար էր դհոլչին, այս լափած փողերի համար, Արայիկ Հարությունյանի և Բակո Մակոների, Սերժիկ Մերժիկների հրահանգով եկել տվայտվում օպերայի հրապարակում, այ հիմա որ ասեք, ԱԱԾ-ը չունենք, դատախազություն չունենք, չկա։ Ուղղակի հարց է, թե ինչքան փող է լափել Արտուրիկը, որ սարքել է իր վիլլան, սրանցից ու սրանց ցուցակում հարյուրավոր սենց օդիոզ դեմքեր կան, այսինքն գլխավոր դատախազության, կոռուպցիայի և կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարի վարչության պետը թաթախված է իր ապերիկի հետ և ապերիկի կնոջ հետ կոռուպցիոն գործարքների մեջ։ Եվ այսքանից հետո դուք ակնկալում եք, որ մենք կարողանալու ենք օրինական ճանապարհով սրանց գումարները հետ բերել, բա այսքան արցախցի դուրսն է մնացել, այս մեր և արցախցիների գումարներն է, որ իրանց պետք է տրվել, մեր փողերն է, որ տրվել է այնտեղ, որ մեր քույրերն ու եղբայրները տնտեսություն զարգացնեն։ Այսօր ելնելով իրավիճակից մեզ ոչինչ պետք չի, այս գումարները ոնց լափել են, պիտի հետ բերեն, մենք հենց սրանց արտասահմանյան գույքերին չենք անդրադառնում։ Ես չեմ անդրադառնում Արայիկ Հարությունյանի, ասենք, ինազեմցվը գյուղատեսակ քաղաքում մասկ հյուրանոցին, չեմ անդրադառնում Արայիկ Հարությունյանի ձեթի գործարանին Ստավրոպոլիայում, չեմ անդրադառնում Բակո Սահակյանի վիլաներին, չեմ անդրադառնում իրենց սիրուհիներին, որ Սայատնովա Բյուզանդ փողոցներում տներ են ստեղ առել։ Այսինքն, մենք մեզ այդքան պետքա չհարգենք, որ հասարակ քաղաքացին գումար աշխատի, հարկ մուծի պետությանը, որ ես թայֆան լափի, հա, կոռուպցիայի դեմ պայքարի
վարչության պետն էլ տենց փեշերը յուպկա էլ չի ագյուր, ասեմ փեշերը փռի, թող պիջակն արիվի հանել փռել վրաները։ Սա իդեպ սրա մասին մենք հաղորդում տվել ենք հանցագործության մասին, ազգային անվտանգության ծառայություն, բայց նենց չի, որ ես ես ամ մեր հաղորդումը, հիմա քանի որ նախաքննություն ա գնալու, չեմ կարծում պարտադիրա երկար մնաս աստեղ, տվել ենք հաղորդում, բայց ասեմ, այնպես չի, որ մեծ հույսեր եմ կապում ազգային անվտանգության ծառայության կամ դատախազության հետ։ Դուք ժողովուրդ, եթե այս բոլոր մարդիկ շատ արագ գողունը չվերադարձնեն անտուն մնացած Արցախի մեր քույրերին ու եղբայրներին, այստեղ ժողովրդական ցասման նշանակետ են իրենք դառնալու։ Որևէ մեկը չասի, որ մենք ժողովրդավար օրինական, այսա ձեր ժողովրդավարությունը, գողական օբշակ են սարքել Արցախը տարիներով, ստեղից մեզնից փողը գողացել, տարել, ընդել, լվացել, փողը հետ բերել, հիմա 11 միլիոն դոլարը այս Անահիտ, Էլիզաբեթ, չգիտեմ, Մերի, Շմերի, ի՞նչ են արել այդ փողը, ուր է այդ գումարները, ուր, ու հանգարդ այս Պոլոսկով, Վահե Հակոբյան, չգիտեմ, Կոմիտաս, Կարապետյան, եվ չմտածեն, որ դե լավ, Վահե կնիկեր խոսած, չէ, բոլորիդ հետևից գալու ենք, քանի որ դուք այսօր Արցախի փողերն եք լափել, քանի որ դուք եք Արցախի լուծարման շարունները, դուք պարտավոր եք այդ գումարները ոչ թե ինձ վերադարձնել, այլ վերադարձնել այն մարդկանց, որ այսօր ձեր պատճառով մնացին անտուն ու անտեր, քանի դուք ձեր Իսպանիաների վիլաներում վերընգած սիգարներ եք ծխում, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Մի ստիպեք, որպեսզի ձեր անձնական կյանք մտնենք, թե ում սիրուհին, իրա երկու թուլայով ոնց է բնակվում Սայատ-Նովայի վրա, թե այն մի սիրուհին որտեղ է, եւ այլն, եւ այլն։ Խոսքս վերաբերվում է բոլորին, նախկին վարչապետ, ինչ էր, արգա դրա մոռացածի անունը, որտեղ ինձ ընդհանրապես դրա Հովիկ Աբրահամյանի տղային, էլի եմ ասում, Սերժ Սարգսյանի ոչ խոհարար, այն մյուս փեսային, Բակոյի Միշկա Բելոչկային սիրունատես, բոլո Սերժի Վաչոյին, եւ Սերժի Վաչոյին նաեւ վերա իրանցում, որ Արցախը չկա, իր այն 2 միլիարդից, որ իրա կնանիկ սենց ռասպիսկաներ են իրար մեջ գրել, կինը, կնոջ, քուրը, որևէ մեկը տեղյակ չի, բոլորս տեղյակ ենք, եւ որևէ մեկը այսօր չի կարող ասել, չկա Արցախ, այդ փողերը պետք է Արցախի պետությունը, այդ գումարները պահանջում է Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի, որտեղ դա մեր երեխեքի բերնից կտրած գումարներն է։ Ուզում եմ նաև անդրադառնալ մի այլ փաստի, օրինակ պատկերացնում եք, դելը սրան շատ ենք խոսալ, այս Մերի Կարապետյանը խոշորագույն մասնագետ է հեցերի, մեծագույն, այսինքն ես կարծում եմ, որ նույնիսկ ինքը ատոմային էներգետիկայի մասնագետ կարա դառնա, ես խնդրում եմ ներկայ իշխանություններին մի հատ հրավիրեն, հասկանան, թե ինչ ռացիոնալիզատորսկի պրեդլաժենիաներ ունի ինքը, կարող է էլի մարդը, որտեվ Մերի Կարապետյանը այս սրակինը, այս Կոմիտասի կնիկը ունի մասնաբաժիններ, նաև Կոնտինենտ ՍՊ-ում, Թարթար Էներջի, Թարթար ՀԵԿ, Հակարին արդեն ասեցին, իսկ սրանք բոլորը հեցեր են, այս մարդը իծն է, երազելա էներգետիկայի մասնագետ, հա դառնա, այս հիմա ով է ում ձեռ առնելու, ով է ասելու, խոսացեք նրանից, որ Նիկոլը հանձնեց, սրանից եմ էլ որ խոսում, թե Նիկոլը այդ քանի հոգի ուզեցա, որ հանձնվի, իմ համար նախկին ու ներկա չկա, չկա, որովհետև եթե լինեին նախկիններ եւ ներկաներ, նախկինները այսօր դատված կլնեին, այսօր այս հաղորդումը չէր լինի, Արցախն իր տեղում կլներ։ Նայեք, տեսնում եք, ինչ, այս մարդը շատ բարի այս Կոմիտաս Կարապետյանը, ինքը նույնիսկ ասել է, ինչի կինես ունենա, ինձ թվում է իրանց տունը կռիվ ա եղել, Կոմիտասի ախպերն ասել ա, ոնց, ես քո ախպերն եմ, մի
Արգանդից ենք դուրս եկել։ Դու մերինն ես, բա ինձ։ Էս աղբորն ասել է. Ռոբերտ ջան, դու էլ Լերմոսապան։ Թե Լերմոսապան ինչքան է լափել։ Էս կոնտինենտը թարթար, մենք դրանք անդրադառնանք, այդ փաստաթղթերն ունենք։ Մենք այսօր մենակ խոսում ենք Հակարի ՍՊ-ի մասին, որտեղ էս կանայք, այն Իսվիկսկի Վեդմի կինոն հիշում եք, երևի այդ դրա դերակատարներից են։ Իրանք գնացել են, կարող է սրանք նույնիսկ կարող են ատոմակայան հիմա ստեղ հիմնեն։ Իրականում շատ ծիծաղալու կլներ, եթե ինքը այսքան լացելու չլիներ մեր համար։ Ես հիմա նորից եմ ասում, որ սա կրիմինալ բանդա է, որը դուրս է գալ, որը միանշանակ զբաղվել է փողերի յուրացմամբ, լվացմամբ, թե դու ինչքան է հետ եկել Հայաստանի իրանց պապայի գրպանը կամ ես չգիտեմ։ Եվ եթե ազգային անվտանգության ծառայությունը անհապաղ քրեական վարույթ չնախաձեռնի սրանով, ուրեմն բոլորը հանցագից են։ Ես մի քան երկու թիվ էլ ասեմ ձեզ, որ դուք պատկերացնեք գողոնի չափը։ Պատկերացնեք 178 միլիարդ դրամից ավել, սա մենակ Արցախի ներդրումային հիմնադրամին է վերաբերվում։ Թե էլի ուրիշ ինչ են կերել, հələ մենք դրան չենք անդրադառնում։ Որ չափը պատկերացնեք, ասեմ, օրինակ Արցախի բյուջեն եղել է 96 միլիարդ 18 թվականին։ 96 միլիարդ, այսինքն սրանք մի 3-4 Արցախի բյուջեն լափել, սրանք զինվորի հացն են լափել։ Հետո երբ խոսում ես, սկսում են ուրիշ բաներ ասել, այս կլաչիկներն ու մլաչիկները, այս պաշտպանության նախարար կոչվածներն ու մնացածները, որոնց մասին անդրադառնալու են, սրանք կերել են, իսկ Արցախի բյուջեն, նայք, այս այն հատկացումներն է, որ Հայաստանից է գնացել։ Այսինքն Հայաստանում բանվորը ճկռել է, իր մուծած հարկերի 53%-ը գնացել է Արցախ, հետո 73%-ն է գնացել պատերազմից հետո։ Էլ չեմ խոսում, որ այստեղ նաև այն գումարներն է հարգելիս փյուրքահայր, հելո, այն որ դուք ուղարկեցիք պատերազմի ժամանակ, սրանք լեփեցին այդ գումարները։ Եվ որևէ օգնություն չարեցին այս մարդկանց այսօր։ Սլոգաններով ենք ապրում, ժողովուրդ սենց այլևս չի լինելու։ Շատ շուտով այում անունները տվել են Վաչիկ, Մաչիկ, Ռուզիկ, Մուզիկ, թող բոլորը Միշիկ, Բիշիկ սաղ պատրաստվեն հերթով, ինչ գույք ունեն լավ նայեն, ավտոմեքենաները շատ չքշեն, իրանց դվոխսոտկաները, Կադիլակները, Մայբախները շատ չքշեն, որովհետև այդ բոլորը պետք է վաճառվի, որպիսի Արցախից եկած մեր քույրերը ու եղբայրները տուն։ Ես սա ուղակի չեմ ասում, լավ լսեք, լավ լսեք, սրանց կուլակաթափը պետք անել, սրանք կեղտոտ կարեկոներ են, սրանք կուլակներ են, սրանք տզրուկներ են բոլորը, ով որ Արցախի ներդրումային հիմնադրամից փողերը կերել է ու այսօր իրան թվում է, որ մարսելու է։ Այդ մարդկանց, ով որ թվում է, որ մարսելու է, ես խորհուրդ կտամ անգլիական ԱԽՄ-ից, որովհետև կոկորտների տա դա կանգնելու, կամ կոկորտով եք հետ տալու, կամ ուրիշ ձևով, բայց այդ գումարները դուք հետ եք տալուս։ Կտեսնենք, մենք մի շաբաթ 10 օր հետո մեկ այլ կազմակերպության մասին կզրուցենք։ Լավ մնացեք։